Ես ապակի ջելիքի համար խոսքը փոխանցում եմ Արցախի Հանրապետության առաջին եւ Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Հայաստան Դաշինքի առաջնորդ Ռոբերտ Քոչարյանին։ Սիրելի հայրենակիցներ, սիրելի ժողովուրդ, այսօր խոսելու եմ պատերազմի մասին, Արցախի մասին, բանակցային գործընթացի հեռանկարների մասին, ներքաղաքական իրավիճակի մասին և մեր անելիքների մասին։ Շատ կարճ պատերազմի մասին։ Նոր բան այստեղ դժվար է ասել, քանի որ մեկ տարի սա բոլոր քննարկումների առարկան է եղել։ Ուղղակի ուզում եմ այսօր շեշտել մի քանի փաստ, անհերքելի, անժխտելի փաստ մեկ. Այս իշխանությունը արեց ամեն ինչ պատերազմը անխուսափելի դարձնելու համար, ձախողեց բանակցային գործընթացը, հարցի քննարկումը տեղափոխեց տարածքային ամբողջականության դաշտ, ըստ էության հրահրեց պատերազմ։ Փաստ երկու, երկրորդ, այս իշխանությունը արեց ամեն ինչ այս պատերազմում պարտվելու համար, գիտակցաբար թե ոչ, այլևս կարևոր չէ, իր սխալ քայլերով, հիմարություններով, պարտությունը մեր սկսվել է շատ ավելի շուտ, նոյեմբերի 9-ը չէ, սկսել է, երբ սկսեցին հետապնդել հերոսներին, երբ սկսեցին գլխատել բանակը, կատարային ջարդ իրականացնել բանակում, իրենց պետք էր ոչ թե մարտունակ բանակ, իրենց պետք էր իրենց հավատարիմ բանակ։ Երբեք ոչ մի բանակ, որը հավատարիմ է մեկ մարդու, չի կարող լինել մարտունակ։ Փաստ երրորդ, ամբողջ 44 օրվա ընթացքում մենք մենակ ենք մնացել պատերազմի ժամանակ, դիվանագիտական լիարժեք ձախողում է եղել, ոչ մի երկիր չի դատապարտել ագրեսիան սկսող պետությանը, պատերազմը սկսող պետությանը, երկրորդ համաշխարհային պատերազմից հետո այսպիսի բան չի եղել, մեկը չկար ուղղակի զանգեիր, ասեիր, մի դատապարտող մի բան ասեք, ունե պատերազմ սկսողին, ինչ վիճակում եք հայտնվել, ինչ մեկ ուսացված վիճակում եք եղել, հիմա այդ մարդիկ խաղաղության դարաշրջան են ուզում բացել տարածաշրջանում, ձեր հալը հալ չի նման ծրագրեր իրականացնելու համար։ Եվ ամենից անհասկանալին է, երբ դատապարտվեց Հայաստանը Գյանջային հրթիրային հարված հասցնելու համար։ Փաստ չորրորդ,
պատերազմը կանգնեցնելու հնարավորությունը կար հոկտեմբերի 19-ին որոշ տվյալներով նաև հոկտեմբերի 7-ը։ Եվ այդ հնարավորությունը մերժվեց հանցավոր բացատրությամբ։ Ուրեմն, բոլոր այդ օրերից հետո զոհվածների, բոլոր զոհվածների մեղքը այս իշխանության խղճի վրա է։ Կարող եմ շատ այլ փաստեր բերել, բայց այսքանը բավարար է։ Սրանք անժխտելի են, եւ այս փաստերը ամրացված են պաշտոնյաների խոստովանական ելույթներով, հայտարարություններով։ Երեք պատասխան են տալու այս ամեն ինչի համար։ Հիմա Ղարաբաղի մասին, Ղարաբաղի բանակցային գործընթացի մասին։ Առաջին պատերազմի հաղթանակից հետո մեր բանակցային դիրքերը հարսխված էին մեր հաղթանակների վրա։ Դա անվտանգության գոտին է Ղարաբաղի շուրջ 7 շրջանները։ Դա Հայաստանի մարտունակ բանակն էր և այն փաստը, որ Հայաստանը Ղարաբաղի անվտանգության երաշխավորն է եղել։ Եվ Հայաստան-Ղարաբաղ ընդհանուր սահմանն էր Վարդենիսից մինչև Արաքս գետ։ Եվ դա մեզ ուժ էր տալիս բանակցային ամբողջ գործընթացում։ Եվ քայլ առ քայլ մենք արձանագրում էին դիվանագիտական հաղթանակներ։ Հիմա բոլորը այլևս այդ առավելությունները չկան։ Քանի որ մեկ մարդ որոշել է, որ ինքը սկսելու է բանակցությունները զրոյական կետից, ուրեմն ինքը պետք է զրոյացներ մեր բոլոր բանակցային առավելությունները, մեր հաղթանակած առավելությունները։ Հիմա ինչ են բանակցելու։ Բանակցությունները հաջողված են լինում, երբ հենվում են փոխզիջումների վրա։ Հիմա մենք ինչ ունենք փոխզիջելու, այսպես ասեմ։ Ոչինչ չի մնացել։ Հիմա ինչ, սիրելի հայրենակիցներ, ինչ ռիսկեր են մեր առջևում կապված եւս Ղարաբաղի հետ։ Շատ է խոսվում հիմա դելիմիտացիայի մասին եւ Զանգեզուրով, Սյունիքով, արդեն Զանգեզուր ենք ասում, Սյունիքով, Միջանցքի մասին։ Որն են այստեղ վտանգները։ Դելիմիտացիան նշանակում է, որ դու ուղղակի կամ անուղղակի, բայց փաստացի ճանաչում ես Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, և դու ուղղակի ֆիքսում ես Ղարաբաղի անկլավային վիճակը Ադրբեջանի ներսում։ Սա ուղղակի վերջ է լինելու Ղարաբաղի հարցի կարգավորման։ Սա նշանակելու է, որ մնալու է մեկ լուծում Ղարաբաղի կարգավիճակը Ադրբեջանի կազմում։ Այլ լուծում դելիմիտացիան ուղղակի չի թողնելու։ Ուրեմն ինչ ռիսկերից է ես խոսում։ Պատկերացրեք, որ այդ դելիմիտացիան իրականացնելուց հետո
Ադրբեջանը ստանալու է լեգիտիմ իրավունք երբ ուզի ցանկացած պահի Հայաստանը Ղարաբաղին կապող ճապանապարհի վրա դնել իր սահմանապահներին իր մաքսային կետը եւ ամբողջությամբ վերահսկել ամբողջ շարժ։ Ճիշտ այնպես ինչպես արեց այսօր Գորիս Ղափան ճանապարհի վրա։ Եվ ոչ մեկը չի կարող նրան հանգարել, քանի որ դա լինելու է օրինական քայլ։ Ուրեմն բացառվում է թույլատրել կամ ստորագրել մի փաստաթուղթ, սկսել մի գործընթաց, որի արդյունքում հավերժացվելու է այս կապիտուլացիան և կան խորոշվելու է Ղարաբաղի կարգավիճակը։ Սա է, ինչ պետք է անի այսօր Հայաստանը։ Այս ռիսկերը չեզոքացնելու համար կան մեկ ճանապարհ։ Բոլոր այս հարցերը, Ղարաբաղի կարգավիճակը, դելիմիտացիան, անվտանգային հարցերը, Ղարաբաղը Հայաստանին կապող միջանցքը մեկ փաթեթի մեջ նայել, մեկ փաթեթով ձևակերպել, այլ ճանապարհ կրկնեմ ուղղակի չկա, այլ ճանապարհ գործանարար է լինելու Հայաստանի և Ղարաբաղի համար։ Հիմա մի քանի խոսք ներքաղաքական վիճակի մասին։ Այս ինչ կատարվեց երկրի հետ, Ղարաբաղի հետ, կատարվեց մի իշխանության կողմից, մի քաղաքական խմբակի կողմից, որոնք իշխանության գալուց խոստացել են թռիչկա ձև տնտեսական աճ։ Ինչ ենք ստացել թռիչկաձև գների աճ։ Խոստացել են անզիջում պայքար մենաշնորների և օլիգարխիայի դեմ։ Ինչ ենք ստացել նոր մենաշնորների ձևավորում, նոր օլիգարխիաների կայացում։ Խոստացել են բարգավաճում, ներդրումներ, ստացել են աղկատության թռիչկաձև աճ, խոստացել են մեր գաղտ, հիշում եք ասում են ամբողջ աշխարհից հայերը գալու են Հայաստան, ստացել ենք թռիչկաձև աճ արտագաղթի Հայաստանի Հանրապետությունից, խոստացել ենք կոռուպցիայի և թալանի դեմ պայքար, այսօր թանի առաջատարներն են, այսօր մտել են ձեր բոլորին գրպանը, այսօր աշխատում են, փող են աշխատում, փող են դիզում, գնաճի վրա, փող են աշխատում կորոնավիրուսի վրա, հիվանդների վրա, մահերի վրա, ամեն ինչի վրա, քերթում են ինչ հնարավոր է քերթել, Ղարաբաղում ասում են ձվից մազ են խոզում, այդ աստիճանի են խրվել ժողովրդի թալանի գործում։ Արդյոք մենք պատրաստ ենք այս ամենը հանդուրժել։ Արդյոք մենք պատրաստ ենք ընդունել, որ Հայաստանում թռիչկաձև աճ էր ունենում միայն զոհերի թիվը, մահերի թիվը, գերեզմանների թիվը, աղկատությունը, չեն կարող հանդուրժել։ Սա է իրավիճակը, և այս իրավիճակի դեմ մենք դուրս ենք եկել ուղիղ պայքարի մեջ։ Հիմա ինչ խնդիրներ ենք առնած ընդդիմության առջև։ Համոզել մեր ժողովրդին, ցույց տալ,
որ իրենց խփել են, որ այս իշխանությունը դավաճանել է սեփական կարգախոսներին, եւ մենք բոլորս պետք է միավորվենք, պետք է այս դիմադրության շարժմանը ուշադրենք ամեն մեկը իր հնարավորությունների չափով։ Եվ սա շատ երկար չի տևելու, շաբաթների, ամիսների հարց է լինելու, ամեն ինչ կախված է ձեզանից, յուրաքանչյուր այս հրապարակում կանգնած Հայաստանի Հանրապետության քաղաքացու։ Ուրեմն բոլորս միասին, բոլորս միասին, Հայաստան, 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 շնորհակալություն ձեզ, պայքարելու ենք և վստահ եք, սրանց մենք վրնդելու ենք, կամ բարիկադներով, կամ ընտրություններով, յուրաքանչյուր ճանապարհով, և այդ բարիկադներում ես ձեր կողքին, ձեր առաջին կանգնած եմ լինելու։ Ուրեմն, շնորհակալություն ձեզ, առողջություն բոլորին, լավ եղեք, ամեն ինչ լավ է լինելու։ Հայաստան, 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 Հայաստան,